Շատ այսպես զարմանալի բաներ են տեղի ունենում, փողոցից մարդ քաղաքապետի խորհրդական, բաժնի պետ էր վերցնում, ես չգիտեմ ինչ-ինչ պայմաններով, միայն մի բան գիտեմ, որ պաշտոնապես իրազեկված չեն լինում, մարդիկ այդպես տարել են։ Ասել են բաժանմունք գնալ, խոսելու եւ այլն, բայց բանից դուրս գալ, գնում են բաժանմունք եւ ես չգիտեմ ինչ պայմաններով իմ ունեցած տվյալներով վերցնում են կամ կալանքի կամ բանի։ Խոսքով հոդվածներ են դնում, ես չգիտեմ։ Հələ այո, կամ պիտի ճշտվի դրանք։ Պիտի ճշտվի, բայց որ քաղաքապետարանի աշխատանքը պարալիզացվում է, ես տեսնում եմ։ Բացի դրանից, կոմունալ բաժինը ամբողջ քաղաքի մաքրության տեր ու տիրականն է, ինքը անընդհատ աշխատող մի մարմին է, չի կարելի այդ բաժնից պատասխանատու մարդկանց տանել եւ այդպես ժամերով պահել։ 9, 13 վարորդ կարելի է պահել կոմունալ բաժնի, բեռնատարի վարորդ, տրակտորի վարորդ, աղբատար մեքենայի վարորդ, այդ մարդիկ քաղաքը պիտի վերջը մաքրեն, հետո մաքրողներից են տանում մարդ, 13 հոգի, 14 հոգի մարդ են տանում ու անընդհատ շարունակաբար տանում են։ Ժողովուրդ, այդպես ախր չի կարելի։ Ինչի եք պարալիզացնում քաղաքը, ինչի չեք թողնում աշխատեք։ Հասկացանք, այս պայմաններով քաղաքապետին տարաք, քաղաքապետին եկաք, այս կան, մասկեքով եւ այլն տարաք։ Ամբողջ կանանց ու երեխաների աչքի առաջը չի կարելի այդպես բաներ անել։ Ժողովուրդը վերջը տեսնում է այդ ամեն ինչը, տեսնում, հասկանում է, ինչի չեք թողնում աշխատենք։ Թող աշխատի քաղաքապետան։ Հետո տանում եք, կամ ճշտեք, կամ արագ վերադարձրեք, մենք այս պահին չենք կարող 10 վարորդ նորից բերենք աշխատանքի, որ քաղաքը պարալիզացվում է։ Ժողովուրդ, վաղը քաղաքը որ մաքրված չտեսաք, չմեղադրեք քաղաքապետարանը, չի կարող աշխատել, կոմունալ բաժինը չի կարող աշխատանքները կազմակերպել։ Ես պահանջում այդ մարդկանց հետ վերադարձնել։ Ոչ մի մեղադրանք չկա, այդ մարդը, վարորդ մարդը, ինչ պիտի անի վարորդ մարդը։ Ես չեմ կարծում, որ վարորդ մարդը ինչ որ բան պիտի արած լինի։ Կամ մաքրող կինը ինչ պիտի արած։ Ես չեմ կարող նրանք քաղաքականապես այն մարդիկ են, որ նրանց կարելի է պահել տանել։ Նրանք ուղղակի կրտական այդ ցեզդե չունեն, որ այդ մարդիկ, ես զարմանում եմ ուղղակի, այդ մարդկանց ինչ են տանում պահում։ Կան, այո, կան երկու ավականու անդամներ ինձ հասած տեղեկություններով, բայց չէ՞ որ սրանք օրենսդիր մարմին են ընտրված, ժողովրդի քվեներով ընտրված մարդիկ են։ Էլավ տարեք, արագ լուծում տվեք այդ տարած մարդկանց նկատմամբ, վերջը ավականու անդամներ են։ Գյումրիում էլ չեք պահում, տանում են Հոկտեմբերյան, ես չգիտեմ Աբարան, ես չգիտեմ Աբովյան, ինչ կան որ տեղ կա ցրում են։ 30-40 մարդ տարե տարբեր տեղեր ցրել են։ Այսպես չի կարելի։ Ավականու անդամներ, բաժնի պետ, խորհրդական, Պետրոսյան Աշոտին խորհրդական տարել եք, այսօր ամբողջ նյութերը իրեն մոտ է խորհրդակցությունների, ինքը պիտի խորհրդակցությունների հանձնարարականները տա, որ կարողանանք խորհրդակցություն անցկացնել, քաղաքի բոլոր աշխատանքները բնականոն ընթացք ունենան։ Այսօր պատկերացրեք Աշոտի մոտ է այդ բոլոր հանձնարարականները, որ մենք հանձնարարականներով ենք առաջնորդում, չենք կարող վերցնել, չկա։ Հետո իմացանք, որ Պետրոսյան Աշոտին տարել են։ Ոչ զանգ են տալիս, ոչ ահազանգում են, ոչ մի բան, ոչ ծանուցում են։ Այսպես ոնց կարելի, ախր ոնց կարելի այսպես էլ։ Նախ հարգարժան ազգային ժողով, ես կուզենայի ձեզ դիմել, որտեվ ես էլ այդ կառույցում աշխատել եմ։ Ես ճիշտն ասած երկրորդ գումարումում եղել եմ գումարման պատգամավոր։ Լավ, դուք մեկ բառի համար կարող եք մեզ մեկն ու մեկին մեղադրել, տանել, բայց այդ բառերի համար պատասխան պիտի տա մարդը վերջը։ Ինչ բառ ասես օգտագործում է, բացի գրական բառերից, բացի գրական հայկական բառերից։ Ինչ է նշանակում մարդուն մեղադրանքը չի առաջադրվել, դատարանը այդ պրոցեսի մեջ է, դուք բոլորին զգուշացնում եք, որ հələ քննություն է գնում, չենք ուզում խանգարել։ Այստեղ էլ մի խանգարի։ Ինչ եք անվանամ, ինչ եք մարդուն անվանագում, երբ որ այդ մեղքը դեռևս հաստատված չի։ Ո՞վ է ձեզ թույլ տվել լափակել եւ այլն, տարակել, ես չգիտեմ, ամանից լափուտող, այդ չի կարելի, այդ ով ոնց կարող եք ինչ բառեր ասես, ասում եք, վերջը եկեք մի քիչ ցենզուրայի դաշտ, այդպես կարելի է խոսել։ Լավ, ասենք ազգային ժողովի պատգամավոր, ազգային ժողովի հանձնաժողովի նախագահ, դե լավ հասկացանք ազգային ժողովի նախագահի տեղակալներ, ինչի եք չափ ու սահմանն անցնում, ինչի եք վիրավորում մարդկանց։ Դուք այդտեղ արդեն այդ վիրավորանքները դուրս է եկել դեպի ժողովուրդ։ Պետք է կոռեկտության սահմաններում լինեք եւ կարողանաք պահել, որովհետեւ այս ամեն ինչը մնայուն չէ, այսպես չի մնա, աստիճանաբար կզուլալվի սա։